Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Ինչպես արդեն հաղորդել է Արցախի ռազմագերիների, պատանդների եւ անհայտ կորածների հարցերով զբաղվող պետական հանձնաժողովը, Բաշ Քարվենտ բնակավայրի մոտակայքում իրականացվել է զոհվածների փոխանակում Արցախի եւ Ադրբեջանի միջև, հայկական կողմին է փոխանցվել 18 զինծառայողի մարմին։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի աշխատողների ներկայությամբ գրանցվել է, որ ադրբեջանական կողմից հանձնված զոհվածների բոլոր մարմինները ենթարկվել են խոշտանգման։ Ընդդեմ իրավական կամայականությունների հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Մարդու իրավունքների նախկին պաշտպան Լարիսա Ալավերդյան, բարեձեստ Տիկին Ալավերդյան։ Հիմա ինչ անել այս փաստի հետ։ Փաստը արձանագրված է ամենակարևորը միջազգային կարմիր խաչի կոմիտեի կողմից։ Միջազգային կարմիր խաչի կոմիտեն չունի այդպիսի ոչ լիազորություն, ոչ էլ գործառույթ, որ ինքը սկսի աշխատել այդ փաստերի հետ։ Այստեղ կարևոր է, բավարար է, որ նա հաստատի, որ դա է, դա կարևորագույն։ Նախ վերջ ամենա երևի հեղինակավոր կազմակերպությունն է այդ ոլորտում, եւ դա շատ կարևոր է, եւ ես կարծում եմ բոլորիս պետք է հայտնի դառնա, որ մեր այդ պետական հանձնաժողովը, որը այսօր գործում է, ինչքան ավելի հմուտ է, ինչքան ավելի փորձություն արդեն ունեցող, եւ միջազգային կարմիր խաչի միշտ ես եղել եմ երախտապարտ իրենց աշխատանքների համար, եւ այսօր այդ պետք է բազմապատկվի այդ երախտապարտությունը։ Ինչ պետք է մենք անենք։ Ուրեմն ես հիշեցնեմ, որ մենք արդեն ունեցել ենք պատանդ վերցրած Կարեն Պետրոսյանի դեպքը, եւ արդեն իսկ մենք դիմել ենք այն գործառույթները, որոնք գոյություն ունեն եվրոպական դատարանը, մարդու իրավունքների եվրոպական դատարանի միջոցով, եւ փաստորեն դա ճանապարհներից մեկն է, որը որ անշուշտ ես համոզված եմ, որ անպայման կանեն դա, թե ով կանի, ինչպես կանի եւ այլն, դա գերեվաբոր է։ Այս անգամ կարծես թե ավելի կոշտ պետք է դնել հարց, ամենայն դեպս ռետորիկան այդպեսին է, որովհետեւ միջազգային մի շարք կոնվենցիաներ են խախտվել։ Հիմա շարունակեմ, հարցն այն է, որ նաեւ Կարեն Պետրոսյանը մենք տվել ենք որպես անձը պետության դեմ։ Այստեղ խնդիր կարող ենք մենք հարուցել, այս մեզ համար հարց է, ինչ ենք մենք անում այս դեպքում։ Դա հո Կարեն Պետրոսյանի դեպքը չի, որ թեկուզ այնտեղ երևում է, որ պետական ինչ-որ տես էլի համազգեստով եւ այլ, բայց մենք տեսնում ենք, որ այդտեղ պետական քաղաքականության ներքո իրականացված եւ շատ հստակ պլանավորված, հստակ նպատակադրումով, երբ որ այս օրերին ասում էին, դուք ինչ եք կարծում, զինգերի կա, թե ոչ, զինգերի ես համոզված էի, որ որպես հրաշք կամ որպես բացառություն, որովհետև նպատակադրումը եղել է ուրիշ, որովհետև ադրբեջանական ձեռագիրը այդպեսի բան չի, ադրբեջանական ձեռագիրը չի այստեղ, ադրբեջանի նոր ձեռագիրն է, որով ինքը ուզում է ոչ թե ցույց տալ, որ ինքը կարող է ոտնահարել ցանկացած իրավունք, այլ ինքը հակադրում է իրեն։ Այսինքն ցույց է ուզում տալ, որ կարող է անել ամենաանմարքային վայրագությունը։ Ամենա այսինքն տեսեք, եթե դուք չգնաք այն քաղաքական լուծումներին, որը մենք պահանջում ենք, դուք ոչ թե ունենալու եք երկարատև բանակցային գործընթաց, դուք սա եք ունենալու։ Այսինքն վայրագության այդ ցուցադրականությունը, այդ մեթոդը խոսում է նրա մասին, որ միջազգային հանրությունը պետք է հասկանա, որ սա մարտահրավեր է ոչ միայն հայերին, ի դեպ կարող է հայերին այն առումով մի քիչ, մենք կներեք էլի վատ բան ասեմ, որոշ առումով սպասում ենք, սովոր ենք, գիտենք, որ կանի դա, սա մարտահրավեր է այն միջազգային նացիաներին, որոնք այսօր էլի դեպ ոնց որ պատրաստ չեն հստակ ձևակերպել իրենց վերաբերմունքը Ադրբեջանի կողմից ձևակերպված ձևակերպել։ Լավ, ենթադրենք այս անգամ ձևակերպեցին եւ դատապարտող ինչ որ բան հրապարակեցին։ Ոչ, ոչ, խոսքը գնում է սանկցիաների մասին։ Ահա, դե ասեք ինչ սանկցիաների մասին։ Տեսեք, ես ասեմ ձեզ, մեր աչքի առաջ մենք տեսնում ենք որոշ այդ ադրբեջանի վայրագությունները գործել եւ Ադրբեջանն է։ Նախորդ քառորդ դարը բոլորը վայրագությունների շղթա է, դեք նորը։ Դու գիտեք քառորդ դարը որ ասում եք, ես պետք է ասեմ, որ այս 13 տարվա ընթացքում Իլհամ Ալիևի այս նախագահության ժամանակ
Պաստորին, իրենք ունեցել են քաղաքակրթական այնպիսի հետընթաց, որ մենք պետք է գնանք հետանոսական ժամանակներ, այսինքն ոչ թե իսլամական, ոչ թե քրիստոնյական, ոչ թե այսինքն ժողովրդի լեզվով այստեղ էլ բաց ունեցանք, մի նորմալ թշնամի հայտ։ Գիտեք, թշնամության առումով պետք է ասեմ, որ անցած անգամ իզին, որ խոսեց եւ ասեց, հակարակորդի մարմինները հանձնվել են, գիտեք, իմ սրտին ինչքան մեղմ այդ արտահայտությունը, ոչ մի տրամաբանության բացատրելի չի, լա, պատերազմ է, զինվորներ են կռվում, եմ զոհեր կլինեն, բայց զինվորին հետո մահացած զինվորին փորձ, տեսեք, եվրոպական ԵՀԿ-ն ավելի շուտ ունի բազմաթիվ փաստաթղթեր, նրանք գիտեք, ընդհանրապես մենք չպետք է սահմանափակվենք 1-2 փաստաթղթերով, մակսա է ընդունել ամեն տարի բոլոր այդ հաստատությունները ընդունում են բազմաթիվ փաստաթղթեր, մասնավորապես ԵՀԿ-ն ունի այսպես կոչված տեղակատվական ուղենիշ, սպրավիչն է ռուկավոցտվը, այդպիսի միջնորդական կոնվլիկտների վերաբերող եվ այլն։ Եվ այդտեղ դեպ կա հետաքրքիր ձևակերպումներ, օրինակի համար ոչ սովորական պատերազմ, առանձնահատկությունները կոնվլիկտի կողմերի, այսինքն մենք պետք է հասկանանք, Իգին Ալավերդյան, սանկցիաներից մի հեռացեք, դա շատ կարևոր է, ինչ կարող է անել ձեր նշած միջազգային հանրությունը։ Տեսեք, նախ եւ առաջ մենք ինչ կարող ենք անել, տեսեք, վաղը արդեն ԵԽԽՎ-ի այդ նիստ է, ես պետք է հստակեցնեմ, որ ես իմ սպասելիքս ոչ թե այն է, որ վաղը կլինեն փոխանակում այդ հայտարարությունը Ադրբեջանը, հայտարարությունը Հայաստանը, այլ կարողանա մեր պարլամենտական ներկայացությունը կարողանա հասնել նրան, որ հատուկ հանձնաժողով ստեղծվի, հատուկ ուսումնասիրություն եւ հետեւողական, այո, հենց վեհաժողովում, այսինքն ոչ թե ահա այս քննարկումն է, որտեղ կարող է ինչ որ բաներ ընդունվեն, կդատապարտվեն, թե չեն դատապարտվի, ամեն ինչ։ Ինչո՞վ է նախագահ վեհաժողովի։ Ոչ։ Ահա շվեդը որ բան է քա, այո, գիտեմ, իհարկե գիտեմ, այո։ Խնդիրը դա չէ, ես ուրիշ նախագահի մասին մտածեցի, այո, գիտեմ։ Ագրամոնտը։ Այո, Ագրամոնտը, որը որ մենք գիտենք ինչ է, հա։ Հիմա ինձ դա չէ, որ հուզում է, ինձ հուզում է նա, արդյոք մենք կարող ենք, կրկնում եմ, հասնել նրան, ԵԱՀԿ-ի կանոնադրությունը թույլ է տալիս այդպիսի, ինքը ունի ուրիշ տարբեր այլ մեխանիզմներ եւ կա իդեպ այդպիսի հնարավորություն, այո, դնել հարցը, հատուկ ստեղծել մի որևէ ենթամարմին, մարմին, որը կուսումնասիրի այս գործը եւ կդարձնի դա հատուկ զեկույցի առարկա, որը պետք է ունենա այդ որպես հետևանք սանկցիա։ Մենք տեսնում ենք, որ ինչքան արագ, չեմ ուզում քննարկեմ տեղին թե անտեղին, Ռուսաստանը ենթարկվում է սանկցիաների, թողնենք մի կողմ, թե ճիշտ է սխալ է, բայց տեսնում ենք ինչ արագ են գործում։ Այսինքն այդ սանկցիաների շտեմարանը գոյություն ունի, այդ մեխանիզմները գոյություն ունեն, եւ եթե այսօր Եվրոպան, որը գտնվում է այդ ԻԳԻԼ-ի եւ Թուրքիայի կողմից կազմակերպված այդ ժողովուրդների տեղահանման եւ Եվրոպայի, ես կասեի, նվաճման մի գործընթաց, եթե Եվրոպայի համար դա քիչ է, նշանակում է մենք պետք է անշուշտ դիմենք բոլոր այն միջազգային հասարակական կազմակերպություններին, միջպետական, վերջապես աֆրիկական կազմակերպություններին, պետությունների, լատինաամերիկական, չմոռանանք, որ խոսքը գնում է այսօր քաղաքակրթական հակադրության եւ մարտահրավեր է դա քաղաքակրթության։ Տեսեք, մենք չենք կարող միջև անգամ արդարացնել նրանով, որ դա անում է այդ ահաբեկչական միավորը, որը իրեն կոչում է իսլամական պետություն։ Ի վերջո դա ճանաչված է գոնե մի քանի պետությունների կողմից, որպես իսլամական գներեք, որպես ահաբեկչական։ Խոսքը գնում է ճանաչված երկրի մասին, որը անթամակցում է ամենահեղինակավոր միջպետական կառույցներին եւ կներեք, որին նախագահին անմիջապես այցելություն է տեղի ունենում շատ հզոր պետության կողմից,
ամենաբարձր աստիճան։ Այսինքն դու գտնում ես, որ միջազգային ձեր նշած կառույցներին հանգիստ չտալը բխում է։ Այո, եւ ես ուզում եմ ասեմ, չի մտածենք, որը մենք նախկինում չենք արել, իդեպ ասեմ։ Չենք արել, եւ ասեմ ձեզ, կա մի պատրանք, որ նախկինում մարաղա է եղել, կան հստակ վկայություններ ֆիլմաշարերի տեսքով, ես այսօր հանկարծ հայտնաբերեցի Լեբեդի վկայությունները, թե պատերազմի ժամանակ, առաջին պատերազմի ժամանակ, դա խոսում է ռուս գեներալը, թե ինչեր են արել ադրբեջանցիները հայերին։ Ես ուզում եմ վերջացնեմ այս միտքս։ Խնդիրը հետևյալն է, կա այդպիսի պատրանք, որ հիմա ինչ բան է պահանջվում, ահա բոլոր ապացույցները կան ամենևին, բոլոր այդ նյութերը դեռ ապացույց չեն, նրանք բոլորը պետք է ձևակերպվեն հատուկ փաթեթներով, այն գործառույթների պահանջների համաձայն։ Դուք ակնարկում եք հայկական կողմի աշխատանքը, դա պետք է։ Միայն ու միայն հայկական կողմերի, Արցախում իդեպ շատ ակտիվ ընկալվեց դա, ես այնտեղել եմ ելույթներ ունեցել եւ գիտեք, որ ազգային ժողովների համապատասխան հանձնաժողովները հավաքվել են, ես շատ ողջունելի եմ համարում, բայց ոչ թե պետք է դադարեցնեն գործը նրանով, որ համատեղ հայտարարություն են արել, այլ համատեղ հայտարարության մեջ իրենց վրա վերցրած այդ պարտականությունները պետք է անշեղորեն կատարեն։ Ինչի եմ ասում անշեղորեն? Մարաղան։ Ի վերջո 95-96 թվականներին մեր հասարակական կազմակերպությունը իր ուժերով արել է, հավաքել է այդ փաթեթը, որտեղ 1501 գործառույթով ՄԱԿ-ին ներկայացրել է, ընդ որում ոչ թե ուղակի, մենք տվել ենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանություններին, իշխանությունները գտել են այն պետական, այն հասարակական միջազգային կազմակերպություններին, որոնք ունեն համապատասխան կարգավիճակ այդ էկոսոս, այսինքն տնտեսական եւ սոցիալական հարցերով այդ հանձնաժողովում ՄԱԿ-ի, եւ նրանք բարձրացրել են այդ հարցը, գիտեք, ես միջև անգամ 1-2 ելույթներ ունեմ այդ կազմակերպությունների, գործառույթը մի լսումից հետո, այսինքն լսումների ենք հասցրել դա, գալիս է ինչ հարցում են անում կողմերին, հա, ինչ է իրականում պատահել, այն որ Ադրբեջանը չի պատասխանել, հասկանալի է, այն որ մենք չենք պատասխանել, բացատրելի է միայն, հասկանալի, այո, մի հարց էլ կա այստեղ, որ արտնացնում է առաջին պատերազմի, այսպես ասած, վկայությունները, 90-ականներից մենք էլի ունենք անհայտ կորածներ, թիվը ոչ հստակ է, ոչ որևէ մեկը այս առնչությամբ կարողանում է ինչ-որ ընդեռնելի բան ասել։ Ինչպես վարվել այս խնդրի հետ, որովհետև արդեն անցել է, էլի եմ ասում, 40 դար եւ մենք չգիտենք, կան մարդիկ, որոնց ընտանիքներում սպասում են դա։ Այո, միջազգային իրավունքի ներքո, եթե անգամ այդ անհայտ կորած ժամանակ այդ մարդը 100 տարեկան էր, բայց մենք չունենք հստակ տվյալներ նրա ճակատագրի մասին, նա այդ ցուցակում այդպես էլ մնում է։ Անհայտ կորածը նշանակում է, որ անհայտ պարագաներում է իր մահը վրա հասել։ Ինչ թիվ է շրջանառում այստեղ։ Դե մեզ մոտ ես կարող եմ հանգիստ ասել, որովհետև մեր հասարակական կազմակերպությունը հավաքագրել է այդ տվյալները հնդացս, երբ որ դեպքեր են տեղի ունեցել։ Անմիջապես ասեմ, որ ավելի քան 520-ից ավել ազգանուններ ունենք, դա Մարդակերտի շրջանի եւ Շահումյանի շրջանի որոշ գյուղերի խաղաղ բնակիչներն են։ Երբ որ առաջի անգամ մենք տվյալները հավաքել ենք, դա եղել է 547 հոգի, դա եղել է 92 թվականի, 93 թվականի սեպտեմբերին Հեյդար Ալիևի նախաձեռնությամբ 19 հոգի վերադարձվեցին ինքնաթիռով, միջազգային կարմիր խաչը բերեց, հետագայում եւս 5 մարդում ասեն մենք տվյալ ստացանք, որ նրանք եղել են մասնավոր անձանց մոտ, թե դրանց հետո կարողացել են գումարով է, թե ինչով է, նրանց էլի ազատ են արձակել, դա չի գնացել ոչ կարմիր խաչով, ոչ մեզնով, դա մասնավոր կանալներով է, թե ինչքան այլ մարդիկ են մասնավոր կանալներով կարող է պատահի ազատ արձակվել, չգիտենք, բայց ցուցակի մեջ այդ 520-ից ավել մարդիկ մնում են մեզ մոտ, ինչպես անհայտ ճակատագիր ունեցող մարդիկ, բացի դրանից մենք ունենք ի տարբերություն պետական բոլոր ցուցակների, մեզ մոտ ցուցակագրվել են եւ Արցախում անհայտ կորած արցախցիներ, եւ այլ հանրապետություններից, եւ միջև որտեղ է կտրվում այդ շղթան, որտեղ ոչ մի տեղ, քանի որ այդ աշխատանքը արվում է անձ առ անձ, օրինակ երբ որ մեր կազմակերպությունը դիմել է ցուցակով,
մեզ պատասխանել են կարմիր իրոք միջազգային կարմիր խաչը աշխատում է հարազատների դիմումներով։ Մենք միայն մի քանի տասնյակ հարազատներ ենք կարողացել հայտնաբերել, որտեղ նրանք արդեն սփռվել են, եթե ոչ նախկինում սովետական միության տարածքով միջև անգամ այլ պետություններում, ապա նրանք փաստորեն չեն էլ դիմել։ Դրա համար այսօրվա համար եմ ասում, այսօրվա դասեր քաղալու համար եմ ասում, որ այսօր եթե մենք հայտնաբերենք, այդ մեկն է, որը անհայտ է եւ այսօր չունենք։ Այո, 19-ից մեկը անհայտ է։ Այո, հնարավոր է էլի այսօրերին, չգիտեմ ինչ կլինի կամ եղել է, մենք դեռ չենք հայտնաբերել, հնարավոր են այդպիսի դեպքեր, մարդիկ կորցրած են, հնարավոր է կենթանի լինի, հնարավոր է կենթանի լինել, կենթանի լինելու հանգամանքը, Տիգին Ալավրդյան, հնարավոր է պարզել մեր զոհվածները մարտի դաշտում են զովել, թե մարտի դաշտում են հայտնվել հակառակորդի ձեռքում, հետո են սպանվել։ Դա միայն հատուկ, գիտեք, դատա բժշկական քննություն։ Հնարավոր է, այսինքն։ Դա ոչ միայն հնարավոր է, դա արվում է։ Այսինքն պրակտիկան ցույց է տալիս, որ դա ժամերով է կամ ահա արդեն մարմինը, արդեն մարմին էր, թե դեռ ոչ մարդ էր։ Ես չէի ցանկանա մենք հրապարակայնորեն դա քննարկենք, զուտ մեր հարազատների, այդ զոհվածների հարազատների համար։ Ես մի բան պետք է ասեմ այն վերադարձած պատանդների վկայությունները։ Զարմանալիորեն նրանք, ովքեր որ ենթարկվել են, վերադարձածների մասին եմ խոսում, դաժան վերաբերմունքի անգամ, նրանք պատմում են, որ այն ժամանակ իրենց վրա գալիս է ինչ-որ մի այլ ուժ, նրանց դիմադրողականությունը հասնում է ինչ-որ ֆանտաստիկ աստիճանի։ Հետագայում, երբ որ մենք ուզում ենք իրենց… Բայց դատելով վերջին դեպքերից գալիս մահանում են այդ մասին։ Ես չի, ուզում եմ ասեմ, ես ուզում եմ, որ մի քիչ սփոփեմ ծնողներին, որ նրանք հասկանան, որ դա բոլորովին այլ հոգեվիճակ է լինում։ Մենք մեզ համար շատ զարմանալի է դա։ Եթե լույսի մի շող էլ պահպանվել է, պիտի հավատալ։ Այո, բայց մենք պետք է եւ գիտեք, մարդ միշտ ներհատուկ է ծնողին, հանկարծ ինքը բան է, որ ինչեր է տարել բալաս։ Ես ուզում եմ, որ չունենան իրանք այդ զգացումը։ Ես ուղղակի այս դիմում եմ ծնողներին, կրկնում եմ վերադարձածները, որոնք հետո մենք հայտնաբերել ենք, բժիշկները բան տեսնում են, որ իրանք ենթարկվել են այս կամ այն դաժան վերաբերմունքի, զարմանալիորեն իրենց հոգեբանական վիճակը լինում է ոչ այդքան խեղված, ինչքան օրինակ նրանք, ովքեր երկար են պահվել, կարող է չեն ենթարկվել դաժան վերաբերմունքի։ Մենք էլի գալիս ենք ձեր ասած այդ քաղաքակրթական խզվածքից, որը հաղթահարել այսպես թե այնպես հնարավոր չի։ Եթե անգամ էլի բախումներ լինեն, մենք ադրբեջանցի զինվորի չենք խոշտանգի։ Բացարձակապես եւ մարմնին։ Եվ դա ադրբեջանցին գիտի, հասկանում եք, չէ՞, դա ինչ վատ բան է, երբ ադրբեջանցին գիտի, որ ինքը գերեվարության մեջ է։ Թուրքիա, ես հիմա ասեմ, մեր հակազդեցությունը ինչի վրա պիտի դնենք։ Նախ եւ առաջ, ինչպես ասացի, մենք պետք է առաջի լուր տանող լինենք։ Ես ձեզ ուզում եմ հավատացնեմ, որ այս դեպքերն էլ, ես կարծում եմ, առաջինը լուր հայտնողը միջազգային բա Ադրբեջանն է եղել, խեղաթյուրված, խեղված, լրիվ այլ ձևով ներկայացված։ Մի դրվակ ասեմ, այն որ կա վարկածը, որ Իգիլում կամ թուրք կամ ադրբեջանցի թուրք մասնակիցները մասնակցել են այդ ամենի մեջ։ Իդեպ Ադրբեջանը փորձել է, կարծես թե ինչ-որ բաներով ասել, որ նա տեղյակ չէ, որ դա իրենց զորքերից չեն։ Գիտեք, դա բոլորովին այլ հարց է ցակում։ Նշանակում է Ադրբեջանը չի վերահսկում իր տարածքները։ Բայց ինչպես է հաջողում Ադրբեջանի թաքցնել իր զոհերի քանակը։ Նա չի թաքցնում։ Ադրբեջանում ընդհանրապես լայն խավերի մեջ կա այդ լուր հերվից, դարերից եկած այդ համաձայնությունը, հոկումետ, կառավարություն, իշխանությունը ոնց որ անում է, երևի այդպես էլ պետք է։ Դա այն ընդդիմությունը, որ կա, գիտեք, մեծ մասը փախուստի է դիմում, մյուս մասը բերթերում է, մնացածները վախեցած, իսկ լայն այդ խավերի։ Չէ, զուգացի հետում ընտանիք կա, չէ՞, վերջ չէ։ Այո, նա լրելու է։ Կամ իրեն կասեն, որ հայերը նրան խոշտանգել են, տարել են, բայց դրա համար են թաքցնում, որ հետագայում դա իհայտ բերեն որպես հայերի կողմից գերի վերցված
Եվ հիմա միջի, այսինքն դա քաղաքականության մի մաս է։ Իրենք ամենևին կրոնական այդ սրբություններն էլ չունեն, այն որ ասում են մի նույն գիշերը պետք է հուղարկեն։ Իդեպ Աղդամի դեպքերը, որոնք իրենք խեղաթյուրված ուզում են որպես Խոջալուի դեպքեր ներկայացնեն, հենց ապացույցներից մեկն է, դրանք ամենևին ադրբեջանցու մարմիններ չեն, թե չէ իրանք չէին պղծի այդտեղ ու չէին պահի օրերով։ Տիկին Ալավերդյան, ավարտում ենք, խնդրեի 1 տողով, եթե հնարավոր է։ Հիմա ո՞ր ըստ ձեզ, ո՞ր հրադադարն է գործում, 94 թվականի, թե օրերս այդ։ Ոչնա։ Դուք դա էիք ուզում ինձնից լսեիք։ Ուրեմն, եթե անժամկետ զինադադարը փաստորեն խախտվել է այդպես կոպտորեն, ահա ինչ պետք է ձեռնարկվի, ես պետք է հստակեցնեմ, որ անպայման չմենք Մինսկի խմբի համանախագահներին անընդհատ դիմենք, դա մեխանիզմներից մեկն է, և չեմ ասի, որ նրանք էլ բոլոր իրենց լիազորությունները գերազանց կատարում են, բայց դա մեխանիզմներից մեկն է, դա մեկ, այսինքն խախտվել է անժամկետ, հիմա սա ժամկետային է, սա մի, ասել են զինադադար, ինչ պատրվակով, հումանիտար գործողությունների, այսինքն մարմինների փոխանակում և հետագայում բանակցությունների շարունակություն։ Ինչ է բերում Մինսկի խմբի համանախագահները Երևան, ինչով են գալիս, գալիս են, որ լուծումը նա է, որ պետք է վերադարձվեն տարածքները և հետագայում շատ կներեք, կա հատուկ այդ ուղեցույցը, որտեղ ասում է, որ ես ուղակի բերեմ, այդ մեջ բերում ու բերեմ, այն մասում, որը գրած է արդյունքներ, այսինքն Մինսկի խմբի համանախագահները փորձում են մեզ ասել, որ արդեն արդյունք ենք տալիս, հիմա լուծումը պետի տանք, այնիչ գրած է, որ ավելի կարևոր է, միջնորդները չեն կարող հավանություն տալ այնպիսի խաղաղ պայմանավորվածությունների, որոնք նախատեսում են համընդհանուր համաներում ցեղասպանության, մարդկության դեմ հանցագործությունների, ռազմական հանցագործությունների և մարդու իրավունքների կոպիտ և ծանրագույն խախտումների։ Այսինքն ամենևին պահը չէ, որ այսօր մեզ Մինսկի խմբի համանախագահները առաջարկեն որպես իրենց աշխատանքի արդյունք դա, որևհետև առնվազը կոպիտ և ծանր մարդու իրավունքների ծանր ոտնահարումներ, կարծես թե ապացուցված է, դրա համար մենք պետք է այդ ապացույցները տանենք ՄԱԿ-ի համապատասխան բոլոր մարմինները, երեխաների կանայք, տարեց եւ այլն։ Այսինքն եզրափակենք, Ղարաբաղյան հակամարտությունում բոլորովին նոր փուլ է սկսվել։ Բոլորովին նոր փուլ է, որտեղ որ արհամարված է Ադրբեջանի կողմից որևէ միջազգային նորմի հանդեպ հարգանքը մերժված է ընդհանուր առմամբ, նա ուզում է գործել իգիլի գործողություններով, որ մեզ վախացնի, և սա նման է, այդպես եթե մտածված է, այդպես կինդր մատի, ես արդեն մի տեղ ասել եմ, որ ահա չեք համաձայնվում մեզ տալ այդպես, մենք հիմա ձեզ ցույց կտանք ինչ, երրորդ քայլն էլ մեզ վերադարձնում ենք, շատ կներեք, իշխանությանս եմ ասում, իրավունք ունի իշխանությունը մերժել այս բլից կրիգից հետո բլից որոշումները, ես չէի ուզենա, որ այդ փորձերը այսպես շարունակություն գտնեն։ Շնորհակալություն այս բարձաբանումների համար և մեր հրավերը ընդունելու համար։ Դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը, ընդդեմ իրավական կամայակությունների հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն, մարդու իրավունքների նախկին պաշտպան Լարիսա Ալավերդյան, հաջողություն։